Bariareko zeira erakizter, aizo osatu lajen, bertsa bez, kalogatza gabil, baron karnik danielan nihet, menk gizek nuen kagapara, lipan animez musagut gabol, han borren txakian kagapari gebatkani, jes sarkain txem nakseshtem, jeb han borta sartzagan kagapari gebatkani, orde berukuzal azkain jeb engel varenk, jeb kagapari nere xat moden, jaro gütimek engelov. Hanna gavore zez aitmez timen baron karnik. Iharke, iharke, iharke. Şart şuna galem. Enger karnik, bilis kesin araçın geden. Aysor, barzı, yesinç kabol gışıfim, hayastani meç kalkasını rüyet denerek. Aysor, Barçabet Paşinyan'ın alevaz başpanı ok, yevhama gir çıga. Meza mastunçun ha, maçayne meziyet, yev polorinet vor betki, aysor şahamuçun herana. Sagayn, aysor, uni aldesak takum panak mı, paycagan neru, sagayn agan neru. Voronk guzen, Որոն չեն պաշտպանել այսօր Վարչապետին, սակայն գեսեմ, որ այո, Վարչապետ Պաշինյան այս բոլոր սխանները ունի պաշտպանելու դեղ չի գա, սակայն ընդդիմադրության վրա գուզեն կասկած հարուցանել։ Մենք այսօր պիտի փորձենք այդ կասկածները եւ այդ իրենց զերվարդություններուն դիմակայել, եթե հնարավոր է։ Համաձայն եք։ Այո։ Ոյակա։ Ընկեր Կարնիկ, հիմա ընդդիմության համար մարդիկ կան, շատ մարդիկ կան, որ ընդդիմության հանդեպ համագրանք ունին, սակայն դաղավեն կհամագրին։ Ճիշտ է, որ մենք հաջողեցանք մոտ 60,000 հավաքելու, սակայն մեր առջևը կա այնպիսի իշխանություն, որ մահ ու գնաց գրիպ կմղե, տեսանք նռնակները, հազարավոր ոստիկանները։ Առաջին հարցումը, ժողովուրդին ինչպես պիտի համոզենք, որ մենք իսկական ձեռագիր ունենք նախ ամեն առաջ դեմեջ կոնտրոլ այս վիճակին դուրս գալու։ Ինչ պիտի ասենք ժողովուրդին։ Նախ շնորհակալ եմ այս առիթը, որ ձեռնվեց խոսելու եւ մարդկանց հետ շփվելու եւ նաեւ մեր տեսակետները մարդկանց հայտնելու։ Շատ կարեւոր է, որպեսզի մեր հայրենակիցները հասկանան մենք ինչի առջև ենք կանգնած։ Սա սովորական ընդդիմադիր պայքար չէ, սա գոյաբանական խնդիր է, որ մեր ազգի, մեր ժողովրդի գլխին դամոկլյան սրի նման կախված է, եւ որևէ մի կերպ չեմ ուզում իրավիճակը մարդիկ պատկերացնեն, որ ինչ որ գույներով, վառ գույներով ուզում եմ ներկայացնել, բայց ուզում եմ հասկանալ, ինչ մի մեծ խնդրի հետ գործ ունենք։ Ունենք մի իրավիճակ, որ Հայաստանի իշխանությունները օկուպացված են թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից, եւ օկուպացիոն ռեժիմը որևէ մի քայլ չի իրականացնում, որ բխում է հայ ժողովրդի շահերից։ Մեր որ ոլորտը որ վերցնես, այդ ոլորտը դիտմապ, դիտավորյալ քանդվում եւ ավիրվում է։ Դրա հետ զուգահեռ ունենք անվտանգային լուրջ մարտահրավերներ, եւ այս իշխանությունները և ի վիճակի չեն, և չեն էլ կարող լուծել այդ խնդիրները։ Եթե անգամ վերացարկվենք այս ամեն ինչից և ընդունենք, որ ենթադրենք, որ այս իշխանությունները, այսպես ասած, մի մարդկանց խումբ կա, որ ասում է, այս իշխանությունները միամիտ են, անփորձ են և այլ և այլը, 6 տարիների մեջ մենք համոզվեցինք, որ անգամ եթե այդ վարկածը վերցնենք, եթե չեն համագործակցում եւ կոլոբորացիոն լիստական իշխանություն չէ, ապա այդ պարագայում էլ նույնպես մենք կանգնած ենք նույն խնդրի առջեւ, որ անգամ եթե այդպես էլ է, այս գոյաբանական խնդիրների առջեւ իրենք ի վիճակի չեն այս խնդիրներից մեզ հանելու եւ ճիշտ լուծումներ եւ ճիշտ տարբերակներ գտնելու։ Եւ դրանից բխում է երկրորդ հարցը, եթե կա այդ խնդիրը, եվ այս 6 տարիների ընթացքում այս խնդիրները խորացել են եւ եկել ասել նրան, որ մենք արդեն Հայաստանը կորցնելու վտանգի առջև ենք կանգնած, ի՞նչ է մնում։ Մնում է կարողական ուժերի համախմբում մեկտեղում հյուսիս, հարավ, արևելք, արևմուտք, բոլոր այդ տարբեր կողմնորոշում ունեցող մարդիկ, կուսակցություններ, անհատներ պետք է համախմբվեն մեկ գաղափարի շուրջ։ Այո։ Այդ գաղափարը Հայաստանի ազատագրումն է եւ այս իրավիճակում կարողանալ երկիրը, պետությունը պահել, պահպանել։ Եվ դրանով բխած արդեն ստեղծվել է եւ բոլորիս ջանքերով այսօր կա գոյություն ունի
սրբազան պայքարը, որը որ Տավուշահան հայրենիքի շարժման ծնունդն է եւ վերածվել սրբազան պայքարի, եւ այդ պայքարի շուրջը համախմբված կարողական ուժերին պետք է մենք ապացուցենք, համոզենք, ասենք, խոսենք մեր հայրենակիցների հետ, որ ունենք մեկ նպատակ՝ ստեղծել ժամանակավոր կառավարություն, ազգային պետական շահերը հաշվի առնելով, եւ տարբեր կուսակցություններից, կազմակերպություններից, անհատներից կարողական ուժերի մեկտեղումով հնարավորություն ստանանք երկիրը ծանր ծանրագույն բարդագույն իրավիճակից հանել։ Ես նորից եմ ասում, սա հնարավոր է եւ սրան այլ ընտրանք չկա։ Մի կուսակցություն, մի ուժ, մեկ անհատ չի կարող այս խնդրից, այս խնդրից մեզ ազատի, եւ դրա համար արդեն Երևանա գալիս այս խնդիրը հաղթահարելու պահանջը, որը որ դրված է, այդ հրամայականը դրված է, եւ մենք այլ տարբերակ չունենք։ Դրա համար նաեւ ամբողջ կարողականությունը ներդնենք, որպեսզի ազատվենք այս չարիքի կառավարությունից եւ պրոֆեսիոնալ ազգային կառավարություն ստեղծվել։ Դրա համար կան եւ հմուտ դիվանագետներ, եւ կան ռազմական գործիչներ, եւ կան տնտեսագետներ, բժիշկներ, համա հայկական ներուժը եւ ռեսուրսը պետք է անհրաժեշտ է ներդնել, օգտագործել այդ կարողականությունը հանուն Հայաստանի Հանրապետության, իբարս Հայաստանի Հանրապետության եւ դիշա Հայաստանի Հանրապետության։ Այլ ընտրանքը Հայաստանի Հանրապետության չգոյությունն է, որը որ մենք թույլ տալ չենք կարող։ Մեր վրա դրված է այդ պատասխանատվությունն ու պարտականությունը, եւ մենք այդ պատասխանատվությունից ու պարտականությունից հուսափող չենք։ Մենք ենք ստանձնել մեր վրա, մենք, դուք են եւ հազարավոր մեր հայրենակիցներ, եւ պետք է հասկանան, որ ազգային ազգագրական պայքարը չի սահմանափակվում կես ժամ, մի ժամ հրապարակում կանգնել։ Դա տքնաջան աշխատանք է, հաշվի առնելով, որ բացի ուժային բիլդ մեթոդներից, որ կիրառվում է մեր հայրենակիցների դեմ, դրա հետ մեկտեղ նաեւ Այո, դասը նորմալ է։ Կներեք ինձ, Նորմալ է։ Այո։ Եվ այս ամենի հետ մեկտեղ մենք պետք է նաև մեր հայրենակիցներին հորդորենք, որ չսահմանափակվեն ընդամենը գալով եւ հանրահավաքին կես ժամ, մի ժամ մասնակցելով։ Սա քանի որ ազգային ազգագրական պայքար է, այդ ազգային ազգագրական պայքարի յուրաքանչյուրի կարողականությունը պետք է միջև վերջ ներդնել և ստիպել է իշխանությունը, որպեսզի հրաժարվի հրաժարական տա։ Դա հեշտ գործ չէ, դա բավականին բարդ գործ է, հաշվի առնելով այն ռեպրեսիոն մեթոդները, որ կիրառվում է իշխանության կողմից, նաև հաշվի առնելով որոշ դրսի ուժերի աջակցությունը, որը իշխանությունը ստանում է բացահայտ եւ նաև ծածուկ ձևով, եւ պատահական չէ, որ այսօր Թուրքիայի կողմից տարբեր ժամանակահատվածներում աջակցող հայտարարություններ են եղել իաջակցություն Հայաստանի Հանրապետության գործող ռեժիմի։ Գիտեք, որ Թուրքիայի գլխավոր շտաբն է հայտարարություն արել, արտաքին գործերի նախարարությունն է հայտարարություն անել ի պաշտպանություն գործող ռեժիմի։ Սա խոսում է նրա մասին, որ մեր բոլոր հայրենակիցները, որոնք որ մեզ լսում են, պետք է այս իրավիճակում բարձր պատասխանատվություն դրսևորեն, եւ մենք եւս մեկ անգամ խնդրենք մեր հայրենակիցներին, որպեսզի ակտիվ մասնակցեն։ Մենք միայն անհնազանդությամբ, խաղաղ անհնազանդության մեթոդներով, ճնշում գործադրելով կարող ենք, օրինական մեթոդներով իհարկե, կարող ենք ազատվել գործող ռեժիմից։ Ուրիշ տարբերակ չկա։ Տարբերակը քաղաքական է, եւ այդ քաղաքական տարբերակը կարող է լինել համահայկական եւ համահայաստանյան ռեսուրսի ամբողջական ներգրավումն ու ներդրումը այս գործի համար։ Դրա համար պետք է նաև մեր բոլոր են դժգոհ հայրենակիցները, որոնք որ դժգոհում են, բայց այդ դժգոհությունը
այսպես ասած խոհանոցից դուրս չի գալիս, պետք է համարձակություն ձեռք բերեն եւ իրենց մասնակցությամբ, իրենց ներկայությամբ կարողանան բերել այս կործանարար ընթացքը։ Շատ ճիշտ է, ներկայանեք, շատ կարևոր բան մնացեցիք, ասիք որ Հայաստանի մեջ եւ բոլոր հայկական ռեսուրսները մեկ օգտագործել։ Այսօր բարձ է որ նույնիսկ Հայաստանի մեջ որ մոտ 3 միլիոն է ճիշտ անցի չի գտնի ու ճիշտ երկին վրա, ունենք մենք շատ մեծ ուղեղներ, որոնք դժբախտաբար ոչ մեկ բան չեն կարողանալ։ Արավել ասում եմ, ղավենա ան Հայաստանի մեջ գտնվող հայերը, որ երկհակաց են, արավել մոտ 7 միլիոն հայ սպիրկա հայ որ հազիվ կարող նույնիսկ քվեարկելու կարողություն ունի։ Ընտիմուջան, ձեր ակիրը ինչ է, որ մենք այդ 10 միլիոն հայը ներգրավենք Հայաստանի բրգուճան կորդինատի մեջ եւ այդ տեխնիկական անհետեթ աշխատումները վերացնենք։ Սպիրկահայը իրավունքին, եթե 5 տարի Հայաստան բնակված չէ, որը մեկ կորձնելու, այսինքն pedagogan bashton չգնարկի վերգեն Հայաստանի մեջ ճիշտ անցը չի գտնի մեր ճիշտ տեղը։ Ինչ է ընտիմուջան ձեր ակիրը, որ մենք վստահ ենք, որ քաղաքի կառավարությունը է սեյուտի միդիլինի տեխնոկրատ կառավարություն, ճիշտ է։ Երկու ֆեյս հարցում է։ Այո, այո, տեխնոկրատ կառավարություն, պրոֆեսիոնալների կառավարություն, անբից անարատ մարդկանց կառավարություն, որոնք որ իրենց կենսագրության մեջ ցույլ չեն տվել որևէ մի զանցանք եւ հանցանք, որոնք որ կարողացել են իրենց գործով ապացուցել իրենց նվիրվածությունը իրենց հայրենիքին, դրանք շատ կարեւոր բաղադրիչներ են պաշտոններ զբաղեցնելու գործում։ Եվ որևէ մի օդիոս անձնավորություն չպետք է նախարարական պորտֆել զբաղեցնի, եւ նաեւ շատ կարեւոր է, դրա մասին մենք բազմաթիվ անգամներ խոսել ենք, որպեսզի կարողանանք ամբողջ Սփյուռքի ռեսուրս ու ներուժը օգտագործենք, որովհետեւ մենք ունենք բազմաթիվ պրոֆեսիոնալ հայրենակիցներ, որոնք իրենց ոլորտներում կայացած են, տարբեր երկրներում ասել են ամենաբարձր աշճանի, սկսած բժիշկներ, դիվանագետներ, գործիչներ տարբեր բիզնեսի ոլորտում, եւ կրթության նորագույն տեխնոլոգիաների եւ տարբեր ոլորտներում կարելի է ցանկը երկար նշել, եւ կան այդ մարդիկ, եւ կան այդ կարողականությունը, ընդհանրապես պետք է կամ կոճորականություն, եւ կարողանանք մենք այդ ամբողջ ռեսուրսն ու ներուժը ներդնել, եւ նաեւ Թուրքը պետք է ակտիվ մասնակցություն ունենա Հայաստանի եւ քաղաքական կյանքում, եւ տարբեր ոլորտներում պետք է ներգրավվածություն ունենա, եւ նաեւ իր կարծիքը, նաեւ իր տեսակետը, նաեւ իր քվեն ինչու՞ չէ կարողանա նաեւ մասնակիցը դառնալ իր երկրի, որը որ Հայաստանի Հանրապետությունը համարվում է ողջ ամբողջ հայության երկիրը, պետությունը, հայրենիքը, հողը, ջուրը, ինչպես ուզում եք կոչեք, եւ Արցախ, Հայաստան, Սփյուռք այդ երամիածությունը պետք է դառնա այն ամուր խարիսը, այն ամուր հենասյունը, հիմքը, որը որ կարողանա մեզ այս ճգնաժամից նաեւ դուրս բերել։ Ես աշխատանքի բերումով շատ գաղութներում եմ եղել եւ տեսել եմ ինչ հրաշալի մարդիկ կան տարբեր երկրներում, հայանվեր, ազգանվեր գործ են կատարում, եւ այդ կարողականությունը չօգտագործելը, այդ ռեսուրսը վատնելը եւ դա ուշադրություն չդարձնելը նաեւ մեզ համար կարող է ճակատագրական լինել։ Դրա համար եմ ասում, թե բիզնեսի, թե տարբեր թվացից նաեւ ոլորտների ներգրավվածությունը կարեւոր հիմք է հանդիսանալու Հայաստանը երկիրը այս ճգնաժամից դուրս բերելու հարցում։ Եվ սա մենք բազմաթիվ անգամներ ասել ենք, եւ նաեւ մեր ծրագրի մի մասն էլ նաեւ հանդիսանում են դա, որ ամեն ինչ անենք, որպեսզի այդ ընդգրկվածությունը ավելի առարկայական եւ ավելի լուրջ բնույթ կրի, արդեն իսկ այս թրքահապատակ իշխանություններին հեռացնելուց եւ այդ պրոֆեսիոնալների կառավարությունը ձևավորելուց հետո։ Ընկերքարնիկ, այսօր բարձ է որ Հայաստանի մեջ իշխանություն չի գա, այսօր ղեկը ոչ մեկը ստացած չէ, մենք կնվանենք նավում, որ չվեժ գուվի եւ նավավետը չի գա։ Ասի բարձ է, այսինքն ես չեմ անպաստանել, բայց այսօր այսօր ում Հայաստանի մեջ ունենք woman show, որ դժբախտաբար ամեն հարգանքով բարոն Վարչևը դիրերածը պաստվեցա, որ չի գիտեր, այսինքն իր բոլոր քայլերը միշտ արդեն մեզի փորձանքի։
կփորձեն այսօր իշխանությունը ժողովրդին վախեցնել, որ այս բարակային Հայաստանի մեջ վակյում մի դիկոյանա, եւ անի Ալիևին ավելի ծերնդու է, կեսեն ով մի բանակցի Ալիևին, եթե նոր կառավարություն լինի անցումային դիկնաժամային, եթե այս շարժումները շարունակվին, Հայաստան գրնալ քաոս, որ ինը բաս Ալիևին է, ինչպես կուզեք ժողովրդին համոզել, որ նախ արդեն Հայաստանի մեջ իշխանություն այսօր գոյություն չունի ճշմարտաբար։ Հայաստանում ոչ միայն գոյություն չունի իշխանություն, այլ ես քիչ առաջ նշեցի, որ որևէ մի ոլորտ չկա, որ այս իշխանությունները ձախողած չլինեն։ Եվ հիմա պարզ է դառնում, որ այդ ոլորտներից կարող ենք տարբեր ոլորտներ թվել, բայց հիմա ամենակարևոր ոլորտներից վերցնենք անվտանգային ոլորտը եւ վերցնենք արտաքին հարաբերությունների ոլորտը։ Կանք առաջինից, ինչ ունենք արտաքին հարաբերությունների ոլորտում։ Ունենք ձախողված մի արտաքին քաղաքականություն, որ ունենք բազմաթիվ ճշնամիներ կամ բազմաթիվ պետություններ, որոնք որ չեն ուզում աշխատել այս իշխանությունների հետ, եւ այս պարագայում արտաքին ոլորտը կարող ենք համարել ձախողված, երբ որ մեր ճշնամի պետությունը հարաբերություններ է հաստատում բոլոր կարևոր ուժային կենտրոնների հետ, Չինաստան, Ռուսաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Եվրոմիություն, Իրան, եւ իսկ հակառակ կողմը, որ մեր երկրի իշխանություններն են, այդ հարաբերություններ կարիթե գրեթե զրոյական վիճակի մեջ է, եւ մենք դարձել ենք աշխարհակաղակական բախումների կիզակետ։ Երբ որ արդեն հայկական կողմը չկա բանակցային սեղանի շուրջ, կա մարդ, որը որ այսօր զբաղեցնում է Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը, որը որ գնում է բանակցությունների, եւ այդ բանակցությունների ժամանակ դա նաև դրա ձայնագրությունները կան, ասում է, ես ինձ գժիտեր եմ դրել։ Այսինքն Հայաստանի Հանրապետության վարչապետը բանակցություններին իրեն գժիտեր է դրել, այսինքն դրանից ավելի վատ ո՞նց կարելի է բանակցել։ Եթե դու գնում ես բանակցություններ եւ քեզ նման կերպ ես վարվում, երբ որ ասում ես զրոյական կետից բանակցում եմ, ինչ ուզում են էլ բանակցում եմ, վերջում բերում ես պատերազմ, արհավիր, եւ նորից էլի հերթական զիջումներն ես կատարում, երկրի պետականությունը վերում հաստում ես օրվան, երբ որ նաեւ կա հայտնի Մակրոնի խոսքը, որ ասում է բանակցային սեղանի շուրջ ես պաշտպանում եմ հայերի շահը, հայ ժողովրդի շահը, իսկ մյուս կողմը Ալիև Էրդողանը եւ Նիկոլա Փաշինյան այդ շահերի հետ, հայկական շահերի, իդեմ հայկական շահերի են հանդես գալիս։ Եվ նման օրինակ բազմաթիվ կան, երբ որ արտգործնախարարությունը իր գործառույթները չի կատարում եւ դելետանտներ են ամբողջովին, եւ սա բերել է, հասցրել է նրան, որ հիմա էլ մենք այսպես ասած հայտոցներով, տարբեր արտահայտություններով, վիրավորական տարբեր երկրների հետ մենք ունենք մի հատ անհասկանալի հարաբերություն, բայց դիվանագիտությունը դա հնարավորինս արվեստն է, երբ որ դու կարող ես դիվանագիտական մեթոդներով եւ եղանակներով կարողանաս երկիրը այս բարդագույն իրավիճակներից դուրս բերես, ոչ թե խռովացի կեցվածք ընդունես, նեղացածի կեցվածք ընդունես եւ ասես ես չեմ ուզում բանակցեմ, այսինքն դու ինչի համար ես իշխանություն, եթե չես կատարում քո գործառույթները։ Բերեմ նաեւ հաջորդ օրինակը, որը որ շատ բացահայտ է, Ադրբեջանը այս սահմանազատման սահմանագծման գործընթաց ասելով իր ուզած քարտեզներով, իր ուզած տեղերը վեցին է, այսպես ասած, ինքը ասել է, այս քարտեզներով եմ ուզում եւ վերջ, իրեն նպաստող քարտեզներով, եւ նաեւ դրանից հետո Հայաստանի Հանրապետության տարածքը օկուպացիել է 340 կիլոմետր, դրա մասին խոսք չկա, բայց նորանոր պահանջներ է դնում հայկական կողմի վրա, ստացել է Տավուշից, բայց Տավուշից մի միլիմետր հող չի տվել, այն 31 բնակավայրի մասին խոսքը, որ ասում է Ջեյուն Բայրամովի գրասենյակը, այսպես ասած ձեռարնոցի է համարում, ասում է գնացեք ձեր գործերով զբաղվեք, որևէ մի տարածք էլ ձեզ տալու չկա, մոռացեք այդ տարածքների մասին։
Մոռացեք, որ որևէ մի տարածք պետքա ձեր տիրապետության տակ գա, եւ անգամ հիմա խոսում են նրա մասին, որ ոնց գնացել ես քու ժողովրդին, խափել ես, համոզել ես, որ այդ տարածները պիտի տաս, որ պատերազմ չլինի, հիմա էլ գնա նույն ոճով ասա, որ եթե չանես սահմանադրական փոփոխությունները, պատերազմ կլինի, դու կարողանում ես դա անես, գնա եւ քու ժողովրդին խափի, վախեցրու եւ ստացի այն ամեն ինչ, որ մեզ է պետք։ Այսինքն այս ամբողջ ընթացքում, այս տարիների ընթացքում, ինչ սրանք իշխանություն են, հայկական կողմը միայն ու միայն զիջել է, վայրեջ զիջել է, տվել է, որևէ մի բան չի ստացել։ Այսինքն ու այս ամեն ինչից հետո գալիս են մի տրամաբանական եզրահանգման, որ առաջիկայում էլ մեզ ոչ մի լավ բան չեն կարողանում սպասել, որովհետև Ադրբեջանը նորանոր պահանջներ է դրել Միջանցկի, Միջանցկի հետ կապված, ադրբեջանցիների ստեի վերաբնակեցման հետ կապված, այն տարածները, որ ճանաչել է Արցախը, որ ճանաչել է Ադրբեջանի կազմում, 86,600 քառակուսի կիլոմետր է, հիմա էլ ադրբեջանցիներն ասում են դրա համար դու պիտի մեզ փոխհատուցումներ վճարես, դու արդեն դառնում ես ագրեսոր պետություն, եւ սրանից բխող բոլոր այն հետևանքները, որը որ կա եւ մեր աչքի առաջ է, այսինքն սրանք մի վախվորած իշխանություն են, որը որ երբ որ Ալիևը ձեռքը խփում է սեղանին, սրանք պատրաստ են այդ բոլոր պահանջները բավարարել, եւ չեմ ուզում որևէ կերպ մեր հերոստատողներին վախեցնել, բայց կարող եմ համոզված ասել, որ մենք այդ կարողականությունը ունենք այս կործանարար ընթացքը կասեցնելու, եւ հակառակը սրանք շանս չունեն այս պարտված, այս պարտվողական եւ անգրագետ կառավարությունը որևէ մի շանս չկա այս կառավարության արկայության պարագա, որ ի նպաստ հայ ժողովրդի որոշում կարող է կայացվել։ Ինգեր Գարնիկ, շատ կարևոր բան ասիք, այսօր շատ երկիներ բարդված են, սակայն այն ժագադակիր չեն ընդունած, Գերմանիան, Ճապոնը, այսօր աշխարհի վրա երկիր մի չկա, որ չի բարդվի, սակայն ես չեմ գիտեր եթե պատմության մեջ երկիր մի կա, որ Հայաստանի նման բարդվել են այդ տաղավին, ես կգարձեմ, որ մեր բարդությունը բարդրազի մեջ չեն, անգեի հետ կեր, մեր սխալ քաղաղանություն, այսպես գոբից սխալ, որ Ադրբեջանի նսե, որ Արցախը Ադրբեջանի մաս կգազմի, մենք ինգան ատխնդրի մեջ։ Այսօր Մարոս Սասունյանը վերջին հարցազրույցին ինձ շատ հետաքրքրական խաղապարմ առաջարկեցինք, որ Հայաստանը եկող կառավարությունը, իհարկե այս կառավարությունը ես ոչ մեկ հույս չունեմ, ամբողջ մեր ռեսուրսներում մեծամասնությունը դրամատրել այսօր զինվերի ինքնապաշտպանության, եթե երկիրն օկոյաբայկարի մեջ է, ամբողջ ազգը զինվի իր մոտիվացիան, որտեղ օկոյաբայկար է, այսօր քիչը դառնակ օրնակն է, եթե նաբաստակը շունը երևեմ, ասես նաբաստակը ավելի կփախչի, որտեղ Չունը բարձրավես իր ստամոքսիվիտ կհասնեն ապաստակի իր գյանքը, ինչպես կուզեք ժողովրդին, եթե մենք հասնենք ազգային իշխանության, ինչպես պիտի դիմակրավենք, արդյոք ամբողջ մեր ուժերը պիտի դրամատրենք ինքնապաշտպանության ազգ բանակ, որովհետև մենք հստակ է, որ պատերազմը ամենուր կմոտենա, շատ հետաքրքրական բան ասեք, այսօր տեսած եմ չէ, այդ 4 գյուղեր հասնեցինք, արավելի մենք դարացանք, Ադրբեջանը ավելի հագիս կգնա մեզ հարցակի, խնդրեմ որ ամեցեք։ Հիմա տեսեք, Ադրբեջանը պիտի հասկանա եւ ժամանակին հասկացել է, որ ինքը ծանր գին է վճարելու Հայաստանի վրա հարձակվելու դեպքում։ Մենք քրիտիկական ենթակառուցվածքները Ադրբեջանի պետք է ոչնչացնենք հարձակման պարագայում։ Երբ որ Ադրբեջանը մտածի, որ կարող է Հայաստանի վրա հարձակում գործել, ինքը պետք է իմանա, որ ամբողջ մայրաքաղաքով, իրեն նավթամուղերով, գազամուղերով, ջրամբարներով ամբողջությամբ հողին կհավասարվի, դրա կարողականությունը մենք ունենք, բայց Արցախյան պատերազմի ժամանակ ինչ-ինչ պատճառներով դա չի օգտագործվում, բայց ճշնամի պետք է հասկանա, որ ինքը կարող է գործ ունենալ մի նոր իշխանության պարագայում, մի իշխանության հետ Հայաստանի Հանրապետություն, որը որ իր երեսին կխփի եւ իրեն կարող է տապալել, եթե ինքը մտածի, որ այդ հարվածը չի ստանալու եւ անընդհատ այդ պարտվողական այդ կեցվածքը Հայաստանի իշխանությունների ծնկած վիճակում լինելը, բնականաբար ձեռնտու է ադրբեջանական իշխանություններին, եւ մենք պետք է հասկացնենք, ասենք, որ մեզ հետ բացի բանակցություններից ուրիշ լեզով չպետք է խոսել, եւ պատերազմի դեպքում Ադրբեջանը ծանր գին է,
վճարելու։ Եթե Հայաստանի Հանրապետությունը չպիտի լինի, ուրեմն չպիտի լինի նաև Ադրբեջանի Հանրապետությունը։ Եվ այս բարակայում Ադրբեջանը իրեն հաշիվ կտա եւ հարցակվելուց առաջ 100 անգամ կմտածի, հարցակվի թե չէ։ Ես իմիջիալոց ասեմ, 20 թվականին հարցակումն էլ Ադրբեջանը հենց այնպես չի հարցակվել։ Բազմաթիվ դաշնակիցներ է ձեռք բերել, աջակիցներ է ձեռք բերել, նաև մեր երկրի տարածքում շատ կարևոր աշխատանքներ է կատարել, եւ նաեւ իշխանապողությունից հետո դա ամեն ինչը պարզ կլինի, իր արած նաեւ քաղաքականությունը, բայց ես կարծում եմ, որ այս պարագայում արդեն Ադրբեջանը նորից են կրկնում, նոր ազգային իշխանության դեպքում կհասկանա, որ ինքը այդ կերպ չի կարող վարվել եւ ինքը պետք է նստի բանակցային սեղանի շուրջ։ Եվ այն երկրները, որոնք որ պատրաստ են աջակցել մեզ, ես հավաստիացնում եմ ձեզ, որ այդպիսի երկրներ քիչ չեն, Ադրբեջանի նաեւ իր տեղը ցույց կտան, բացի Հայաստանի Հանրապետությունը։ Բայց շատ կարեւոր է, որ Հայաստանի Հանրապետությունը ինքը իր շահերի եւ իր, այսպես ասած, նպատակների եւ ազգային գաղափարների տերը լինի։ Եթե մենք մեր տանը մենք արքի չենք բերում եւ սպասում ենք, որ ուրիշ մեկը պետք է գա, բնականաբար դա չի ստացվելու։ Մենք պետք է առաջին հերթին հասկանանք, որ մենք պետք է մեր տունը կարգի իրավիրենք, եւ հենց որ մենք այդ արդեն կարողանանք անել, մնացյալը բոլորը մեզ հարգելու եւ ընդունելու են։ Եվ կան բազմաթիվ առաջարկներ տարբեր երկրների կողմից, եւ մենք պետք է ընտրենք այդ առաջարկներից լավագույնը։ Ինձ համար միևնույնն է, ինձ համար տարբերություն չկա, հայկական շահերի հետ համադրվող յուրաքանչյուր շահը մենք պետք է հաշվի առնենք եւ կարողանանք ճիշտ այդ բազմավեկտոր բալանսավորված քաղաքականությունը վարել։ Շատ ճիշտ։ Ընկեր Գառնիկ, այս իշխանությունը եկավ խոստանալով սիրո եւ համերաշխության, սակայն երեք ամիս չանցած արդեն անցանք սև եւ սպիտակի մոդելցումի։ Այսօր Հայաստանի մեջ անտագոնիզմը եւ բարակդումը իր կատակերգին ասած է։ Ես սպիրկայի եմ հայրենատարձ, սպիրկայեր ինձ գլսեն, դուք վստահ եք, որ իբրտաշնակցական շատ գաբեր ունիք թե սպիրկ։ Այսօր ինչ կուզեք ուղել Արցախայրուն եւ սպիրկայրուն, որտեղ մենք կենտարգեվին ուղղակի ռասիզմի, նամ դաղավին Արցախայրուն ավելի հստակ է, բայց մեզ ազգացի։ Ինձ ամենուր գսի որտուն ինչ իրանքով եկել է Հայաստան, Հայաստանի պետության թեմը գայկարիս, եւ ես իշխանություն եւ պետությունը լրիվ դարբեր հասկացողությունները։ Վարչապետ դեսամ անդրովոր հրաբարակը գլեցվի, ես շատ ինքնագամ հեզասա օտոմատիկ ավտոմատ գերանամ։ 60,000 եկավ հրաբարակը եւ 4 կոմել եցվեցավ, սակայն մենք գլսենք շատ հանդուկն այսպիսի օդասիտի գսեն ջարմը, որ անոնք Ղարաբաղցի են։ Ինչ կուզեք ասել սպիրկայուն, որտեւ ես Հայաստանի մեջ Հայաստանի հանրապետությունը յուրաքանչյուր հայի տունն է։ Դա կլինի ռուսահայեր կլինեն, ամերիկահայեր կլինեն, ֆրանսահայ կլինի, լիբանանահայ կլինի, Արցախ առավել եւս արցախցի մեր քույր եղբայրները, որոնք որ զրկված են տներից, շիրիմներից, հազարամյակներով հողի ջրի վրա ապրող մեր քույրերն ու եղբայրները զրկված են անգամ իրենց շիրիմները այցելելու հնարավորությունից։ Եվ այս իշխանությունները այդ քաղաքականությունը պատահական չեն վարում, նրա համար էլ կոչվում են կոլոբորցիոնիստական օկուպացիոն ռեժիմ, որովհետև այդ ՍԵՊ-ը խրել են Հայաստան, Արցախ եւ արցախցիներին դիտարկում են ոչ, այսպես ասած, լիարժեք այս երկրի տերը, բայց ես կարող եմ ասել, որ մենք առավել ուշադրության եւ հոգատության ներքո պիտի պահենք մեր քույրերին, եղբայրներին, որովհետև կարկնում եմ, իրենք 30 տարի զրկանքների են ենթարկվել, էթնիկ զրտման եւ ցեղասպան քաղաքականության արդյունքում զրկվել են իրենց տներից, եւ մենք այդ ջերմությունն ու օգտատարությունը պետք է հաղորդենք այդ մարդկանց, եւ սա է հայ տեսակը, եւ սա պիտի հայը կարողանա իր եղբորը օգնել, ձեռք մեկնել, նաեւ կարեկցել ապրումակցման զգացումը կարևոր արժեք է, հայ մարդու կարևոր արժեքային համակարգի բաղադրիչն է կազմում, եւ բոլոր այն մարդիկ, նորից եմ կրկնում, որոնք որ փորձեն սեփ խրել, այդ մարդիկ հայ ժողովրդի ճշնամիններն են։ Նժդեհի խոսքով ասած, հայի տականքը
Դա հենց այն է, որ կարող ես թյուրքահայ մեր հայրենակցի կամ արցախցի մեր քույր եղբայրի կամ ուրիշ մի տարածաշրջանի մեր հայրենակցի մեջ տարանջատումներ եւ այսպես ասած պարակտումներ մտնել։ Դա բխում է միմիայն թուրք-ադրբեջանական տանդեմի շահերից։ Դա հայ ժողովրդի շահերից չի բխում եւ որևիցե մեկը նման խոսակցություններ անելով դա այսպես ասած շտամուցել առավել է։ Եվ պատահական չէ, որ այս իշխանությունները յուղի երկու յուղերի միջև են անգամ ճշնամություն գցում։ Տարածքների հետ կապված ասում են, թե այս յուղում կզիջեք, բայց այն յուղում կստանաք, եւ այս յուղը այն մյուս յուղի խնդրին, պրոբլեմին անհաղորդ է մնում։ Այսինքն կարող է միջպետական ճանապարհներ ստրատեգիական նշանակություն ունեցող բարձունքներ հանձնվեն եւ դա դառնա ճակատագրական այդ մարզի համար, բայց կողքի յուղում ասեն, որ դուք անօք եղեք, խնդիր չկա։ Եվ սա խոսում է նրա մասին, որ ոչ միայն մենք խնդիր ունենք այդ ձեր նշած թված սփյուռքի արցախցի մեր քույր եղբայրների հետ, այլ նաև երկրի ներսում այս տարածաշրջան, այն տարածաշրջան, այս գյուղը, այն գյուղը հետ, այս քաղաքը, այն քաղաքի հետ։ Եվ դա կրկնում է մեծագույն ողբերգություն է, եւ դա այսպես ասած ավելի մեծ ծավալներ է ստացել այս իշխանության համար ջանքերի եւ նաեւ այս տարիների ընթացքում ձեր ասած սև ու սպիտակ արցախցի հայաստանցի այս տարանջատումները մտցնելով։ Գրգանիկ դաղեմին մենք 7 րոպե, սակայն ձեզի պիտի ուզեմ ձեր ավելի սկացական տերևս իմոցիոնալ դպավորությունները, մենք ուժեղ, եթե կանտրատարնակ, մենք թուրքազերին ուժեղ ապտակ տվինք, ինչու, որովհետև Պակրած Սերբազանին, Սերբազան բայկարի շնորհիվ այդ անտագոնիզմին մեկ մասը վերացավ, այսինքն դուք օրինակի համար գերալագայիք, որ անցյալ տարի ազգային ժողովրդական բևեր եւ դաշնակցական այսքան համերաշ կնան, ես ձեզ տեսա անցյալ օրը վերջին անգամ կոնֆերանսին, որ բարոն Հայրիկյանը կազմակերպած էր, դուք եւ բարոն Չուկազյանը սիրալիր, այսինքն հայը հայուն հետ վերադարձավ, ինչ կուզեք ասել այսօր Սերբազան բայկարի շնորհիվ այդ սև ու սպիտակները վերանան եւ այդ անոնք օրենք սպիտակ կսե բեն հազիվ հայրեն ուտը գետ ուտի են այսօր, խնդրեմ արամեզեք ունենք տաղամին 6 րոպե։ Ես միշտ եղել եմ դրա կողմնակիցը եւ ասել եմ բազմաթիվ, որ հայ ժողովրդի անոր շնորհիվ որ այսօր ես ձեզ դաս հարցազրույցն ունեմ, մեկ տարի հնարավոր չէր, գիտեք որ այդ բաները չի կարճեր մուջուն, այսօր այդ տաբոները կդրված են, խնամեց եք, խնդրեմ։ Ես կարծում եմ, որ մենք միմյանց նկատմամբ էլ պետք է ներողամիտ լինենք, նաև այն առումով, որ նախկինում հնչեցրած տարբեր վիրավորանքներ, պիտակավորներ, գնահատականներ պետք է դրենք մի կողմ և հասկանանք, որ անձնականից վեր կա ավելի բարձր արժեք, և այդ բարձր արժեքը մեր հայրենիքն է, մեր պետականությունն է, եթե մենք կորցնենք այդ ամեն ինչը, մենք լինենք, բոլորս լինելու ենք մեղավոր, անկախ թե որ կուսակցությունից ենք, թե ինչ ծրագիր, ինչ ամենահրաշալի ծրագրեր ենք առաջարկել, եւ դրա համար պետքա ճիքերը գործադրվեն բոլոր կողմերից, եւ ամենահեշտ բանը միմյանց վիրավորելն է, միմյանց նկատմամբ չարություն դրսևորելն է, բայց այսօր մենք այդ չարայլությունը մեզ թույլ տալ չենք կարող։ Մեզ մեր երկրի գլխին, նորից եմ կրկնում, կախված է ամեն վարքյան պատերազմի թատերաբեմ դառնալը, թրքացման վտանգը, եւ դրանով պայմանավորված մենք պետք է մեր ամբիցիաները, անձնականը դնենք մի կողմ եւ կարողանանք միմյանց նկատմամբ դրսեւորել բացառիկ համերաշխություն եւ կարողանանք միասնական ջանքերով դուրս գալ ստեղծված իրավիճակից, եւ պատահական չէ, որ ես ասացի, եւ որ այդ կարողականությունը մենք պետք է օգտագործենք։ Ինձ համար նորից եմ կրկնում եւ բազմաթիվ անգամներ ասել եմ, ես կուրորեն չեմ պաշտում որևէ մի աշխարհակաղակական կենտրոնի, ինձ համար ամենակարևոր կենտրոնն ու ամենա գլխավորը դա հայկական շահն է, ազգային շահն է, եւ դրանից ավելի վե ինձ համար չկա որևէ մի գաղափարախոսություն ու որևէ մի արժեք, եւ բոլոր գերտերություններն կարողանում են իրենց շահերն են պաշտպանում,
մենք պետք է կարողանանք ավելի խոհեմ լինել, որպեսզի կարողանանք մեր շահերը համադրել այլոց շահերի հետ եւ կարողանալ այդ հարաբերությունները կառուցել, այդ կամուրջները գցել եւ կարողանանք մեր խոհեմությամբ, որովհետեւ մենք դրա հնարավորություն ունենք, հասնենք մեր միասնական իրձերի եւ նպատակների իրագործմանը։ Այլ տարբերակ մենք չունենք։ Եվ իմ օրդորն է բոլոր մեր հեռուստադիտողներին իրենց քուսակցական, այսպես ասած, դիրքորոշումները, կարծիքները, ինչ որտեղ նաև հակասությունները մի կողմ դնել այս պահին, եւ իրապես վեր քուսակցական այս շարժումը, որ կա, բոլորս լծվենք այդ գաղափարին եւ մեկտեղվենք այդ գաղափարի շուրջ։ Մեզ եդեր շատ շնորհակալ ենք Ընկեր Կարնիկ Դանիելյանը, պարլամանի պատգամավոր, ազգային ժողովի պատգամավոր Դավուշի մարզեն, գուզեմ փակել լսելով, որ կարգախոսը, որ տաշնակցականները եւ հնչակյանները գիսեն, Հայաստանը ամեն բանի վեր է, դարում ունի 2 րոպե, եթե ոչ մեկ բան ունի, խնդրեմ հրամեցեք, ես շնորհակալ եմ, ունի 2 րոպե, եթե սրտի խոսք ունեք, իմ խոսքսի Հայաստան ամեն բանի վեր է, հրամեցեք։ Ես էլ երկրորդում եմ ձեզ, նորից էլի իմ կոչը մեր նաև այս գրքում մեր հայրենակիցներին, որոնք որ մեզ ունկնդրում են ակտիվ մասնակցել Հայաստանում քաղաքական պրոցեսներին, այս հայրենիքը մեր բոլորինս է, եւ ես գիտեմ ինչքան արժանապատիվ մեր հայեր, որոնք որ տարբեր երկրներում են, ուշի ուշով հետևում են, բայց կարևոր է, որ ոչ միայն հետևեն, այլ գործում մասնակցություն ունենան, որովհետև նորից եմ կրկնում, սա մեզ համար գոյաբանական խնդիր է, սա մեր լինել չլինելու հարցն է, եւ յուրաքանչյուր հայի ներկայությունը, մասնակցությունը, աջակցությունը անչափ կարևոր է, սիրելի հայրենակիցներ։ Բոլոր այն մարդիկ, որոնք որ մեզ դիտում են, խնդրում ենք ակտիվ մասնակցել առաջիկա պրոցեսներին։ Իմ կոչը այդ է, եւ ես ուզում եմ մեկ անգամ եւս ձեզնից շնորհակալություն հայտնել այս հնարավորությունը ձեռնելու համար։ Հուսով եմ, որ բովանդակային զրույց ստացվեց։ Միանշանակ, Ընկեր Կարնիկ Դանիելյան, ես ձեր գոչինգը միանամ գերգորտեմ, եւ ձեզ շնորհակալություն գայտնեմ այս հարցազրույցին։ Շնորհակալ եմ, որ ինձ ընդառաջեցիք, ինձ համար մեծ բադի վեր խոսել ուրիշ այլ ասկայինի հետ, ամենից որ շնորհակալություն ձեզ։ Ուրախ դարձ, սիրով։ Շնորհակալ եմ, բարի գիշեր, բարի գիշեր։